Lilo, ես բաներ ինչի համար էր ես շպիլկեքը փուճուր։ Ինչ որ ասեն։ Հա՞։ Ինչ կուզես, պապա։ Մամա, ալում։ Դա է։ Մամա, մամա նայ։ Մամա, պապա ինձ ինչ նայ։ Մամա, ես դավի տինա։ Ինչ լավ նա հոտը։ Ինչո՞ ծամոն էլնի։ Էի ծամոն։ Ծամոն, բերեք։ Նանը, նայ մելը ծուտը։ Հոտը չեն նան։ Հա, լավ նա շատ։ Ապրես լոլոնի։ Ոնց որ թևերից տակով ծամոն ծամածելն է։ Այնա։ Բորոս մայ օգնում։ Հա, լիլո։ Հա։ Հիմա ինչ։ Ինչ ենում, եթե չհանես։ Ինչ ենում, եթե չհանես։ Ուր այն մայք է։ Ես էլ հավիկ եմ, համել ես սարգի։ Նեսի ակել եմ։ Ես էլ հիմա մարդա մի հատ մեծ բան ա վերցնում, տոպրանք ու իրա վեշերը լցնում ա մեջը։ Ինչ վեշեր լցնում։ Հայուկ եմ վերցրել ես պրոցի։ Պա, ասիքոնը։ Ասա, դուրս կաչալասը հագը նորմալ հագն է։ Պա, պա։